Կանո ընտրությունները։
հնարություններ ՀՊՏՀ-ի բեմից։ Արո։ Հայկ հարդը նոր ռեկորդ է սահմանել պպզած մնալով 3 օր, այդ ընթացքում նա ստանվել է միայն ռեպլիկ թողնելով։ Երկար վիզ ունեցող տղայի երբեք չի պատրաստում քննություններին։ Այն ընտանիքում, որտեղ մայրը շատ վատ է պատրաստում, շունը երբեք սողակ չի մտնում։ Որպես ավելի արագ վաճառեմ բնակարանը, ընտանիքի ժիգուլիով հարկավ Բենտլին։ Սանուտամյա կամազի վարորդը մտնելով տրամվայ մորացել է դուրս գալ կամազից։ Միայն Հայաստանում ագուտների մուտիկ մոտ կա երկու տեսախցիկ, առաջինը հետևում է մուտիկ, իսկ երկրորդը առաջինին, որ չցրեք։ Հայ տղան, վայուններ քեզ կյանքս, արտահայտությունից հետո կերավ ընկերու ոտքերը և աջ ձեռքը։ Առասուն չորս համարի երթուղայնի վարորդը չի պարտում քնելու, մինչև անգորում 23 հոգի չի հավաքվում։ Շատ Facebook մտնող գողը չեքին արել բանդում ու բրվել։ Միշտ գտակը սլանում է դեպի տնորենի պատուհանը, երեխաները արդեն պահմտոցի են խաղում։ Շատ հարուստ սուրկայերը այնքան առաջ էին տվել ինձ բալկոնը, որ ճաշում էին Մասիսի լանջին։ Հայվա վարձուշ տատի ջրալի ամպույրից հետո փոքրիկը խեղտամահ է եղել։ Շատ հանդոտ կինը սպանել է հարևանի էկ կատվին։